խաղաղությունների թերևս, որ ասեմ, որ նրա անհատական ժանկերի նվիրումի շնորհիվ է, որ այսօր մենք այստեղ խաղաղված լինելով փաստում ենք Արդարադատության ակադեմիայի կայացած լինելու փաստը։ Շատ լավ որակներ եւ նաեւ այդ որակների շնորհիվ իր շուրջը համախմբած հրաշալի դասախոսական կազմ, թիմ, որոնք թիմային եղանակով կարողանում են կերտել մեր վաղվա օրը Արդարադատության համակարգում։ Սուսաննա Զորյան։ Դավիթ Սարգսյան։ Արսեն Սարդարյան։